Թողարկումը շարունակենք տնտեսական վերլուծություններով։ Հայացք վերլուծական կենտրոնի փորձագետ տնտեսագետ Լիլիա Ամիրխանյանը վերլուծել է այս շաբաթվա ամենահետաքրքիր եւ ուշագրավ տնտեսական նորությունները, բարելույս Լիլիա։ Ինչ ունենք այս շաբաթ։ Երևի ամենահետաքրքիրը եւ կարեւորներից մեկը դա բանկային հաշիվների կենտրոնացված ռեյեստրի ստեղծման մասին լուրն է, որը կառավարության նախագիծն է եւ տեղավորվում է հակակոռուպցիոն, ռազմավարության, տրամաբանության ներքո։ Նախ փորձենք հասկանալ, թե ինչ է առհասարակ այդ ռեյեստրը իրենից ներկայացնում եւ հետո անդրադառնանք դրա հնարավոր մարտահրավերներին եւ խնդիրներին, հա։ Բանկային հաշիվների կենտրոնացված ռեյեստրն ըստ էության կենտրոնական բանկի վերահսկողության ներքո գտնվող միասնական հարթակ է, որտեղ բոլոր անխտիր բոլոր առևտրային բանկերը պետք է ներկայացնեն իրենց ֆիզիկական եւ իրավաբանական անձ համարվող հաճախորդների բանկային հաշիվների առկայության փաստը, այսինքն ոչ միայն հաշիվների, այլև պահատուփերի։ Պետրոս Պետրոսյանը ունի կամ ունեցել է նախորդ 5 տարիների ընթացքում այս հաշիվը, բացվել եւ փակվել է այսին ճամսատվերին եւ եւս որոշ ներ, բայց որոնք հավաստվում են պատկան մարմինների կողմից, որ չեն վերաբերելու բանկային գաղտնիք համարվող տեղեկատվությանը։ Այսինքն ներկայացվելու է զուտ փաստը, որ կան եղել են հաշիվներ բանկային, բայց ֆինանսական պարունակությունը, այսպես ֆինանսական շարժերը եւ հոսքերը պիտի որ չներկայացվեն, քանի որ դրանք բանկային գաղտնիք ներկայացնող ինֆորմացիա են։ Ինչի համար է դա արվում։ Տեսեք, բանկային հաշիվների կենտրոնացված ռեյեստրը ունի միջազգային փորձ եւ սա նորություն չէ ընդհանուր առմամբ։ Դրա լայն տարածումը Եվրոպական միության երկրներում է կիրառվում, սկսած 2015 թվականից Փարիզի ահաբեկչությունից հետո որոշվեց նմանատիպ հարթակ ստեղծել վերահսկելու համար ֆինանսական շարժերը փողերի լվացման դեմ պայքարելու եւ այլն։ Այսինքն ընդհանուր առմամբ սա իրենից ներկայացնում է վերահսկողական մեխանիզմ։ Այս պարագայում մեր մոտ հայտարարված հակակոռուպցիոն, ռազմավարության, տրամաբանության ներքո։ Եթե փորձենք գնահատել, թե առհասարակ այդ գործիքը որքանով է լի մարտահրավերներով կամ առնվազն որքանով են հարցեր առաջացնում, պետք է նախ առաջարկում եմ այդ հարցին մոտենալ երկու հիմնական հարցությունից՝ տնտեսական տեսանկյունից կամ ոչ այնքան տնտեսական, որովհետև այստեղ միայն տնտեսական գործընթացներ չեն տեղի ունենում, հենց միայն այն պատճառով, որ դա հայտարարված հակակոռուպցիոն ռազմավարության շրջանակներում ներդրվող գործիք է եւ մաքուր քաղաքական գործընթաց տեսանկյունից։ Եթե տնտեսական տեսանկյունից, ապա այս գործիքը կրկնեմ, որ նորություն չէ որևէ կերպ, եւ այս գործընթացը պետք է դիտարկել, կարծում եմ, ոչ թե միայն որպես առանձին բանկային հաշիվների ռեյեստրի գործիք եւ փորձել այդպես քննարկումները կազմակերպել, այլ մեր պարագայում պետք է դիտարկել մի քանի խնդիրների համատեքստում։ Առաջինը դա ըստ էության 2020 թվականին բանկային գաղտնիքի մասին օրենքում փոփոխությունների տրամաբանության ներքո պետք է դիտարկել, իսկ առավել ավելի կոնկրետ այդ տրամաբանության շարունակականության մեջ, որը, եթե թույլ տաք հիշեցնեմ, որ բանկային գաղտնիքի ըստեյության թույլացում էր, քանի որ բանկային գաղտնիքի մասին օրենքում փոփոխությունները ենթադրեցին, որ այսուհետ բանկային գաղտնիք համարվող ինֆորմացիան ավելի մեծ հասանելիություն կարող էր ունենալ մանրամասներին չանդրադառնալ։ Այսինքն ըստ էության այդ փոփոխությունը հանգեցրեց բանկային գաղտնիքի մասին օրենքի թույլացման որոշակի։ Եվ այս տրամաբանության շարունակականության մեջ փաստորեն հիմա բանկային հաշիվների ռեյեստրը թույլ է տալիս միասնական հարթակից այլ ավելի արագ եւ այլ ավելի հեշտ տիրապետել բանկային հաշիվների մասին ինֆորմացիա եւ այդ թվում նաեւ հարկ եղած դեպքերում, ինչպես նշվում էր բանկային գաղտնիքի մասին օրենքի փոփոխության ժամանակ, տիրապետել նաեւ բանկային գաղտնիք համարվող ինֆորմացիային։ Այսինքն այս տեսանկյունից ինքը այն նույն խնդիրներն են կրկին Երևան հանում, որոնք առաջացել են հենց բանկային գաղտնիքի թույլացման մասին քննարկումների ժամանակ, մասնավորապես կապիտալի արտահոսքի հնարավոր խնդիրներ, բանկային համակարգի նկատմամբ անվստահություն իր բոլոր հետևանքներով եւ այլն։ Եթե այդ ամենը մենք համադրում ենք այն իրավիճակում, որում մենք այսօր ենք, մասնավորապես եթե զուտ բանկային համակարգին հանրադառնանք, կորոնավիրուսի եւ պատերազմի հետևանքներով բանկային սեկտորը ունի բավական լուրջ խնդիրներ եւ այդ համատեքստում բանկային հատվածին, բանկային ոլորտին լրացուցիչ որոշակի ռիսկեր ավելացնելը, կարծում եմ, այս պահին գոնե ժամանակավրեպ է եւ որևէ կերպ տեղին չէ։ Երկրորդ խնդիրը, այսպես
պայմանական ասած տնտեսական բնույթի խնդիրների համատեքստում դա ըստ էության այն գործընթացն է, որ խոսքը վերաբերում է մասնավոր ընկերություններին, այսինքն պետական մարմինը, մասնավորապես կենտրոնական բանկը, այս գործիքով վերահսկողություն է սահմանում մասնավոր սուբյեկտ հանդիսացող մարմինների նկատմամբ, թե ինչ ընկալում եւ ինչ գնահատական դա կստանա արդեն առևտրային բանկերի կողմից, դա կարծում եմ որոշակի ժամանակահատվածում մենք կարող ենք դրան ականատես լինել։ Եվ այստեղ շատ կարևոր է հաշվի առնել, որ բոլոր այն համեմատականները, որ նման ռեստր գործում է եվրոպական երկրներում, մասնավորապես Ֆրանսիայում, Իտալիայում, Մոլդովայում, Չեխիայում եւ այլ երկրներում, կարծում եմ այս պարագայում այնքան էլ կոռեկտ չէ, քանի որ մենք չունենք այնպիսի ֆինանսական իրավիճակ կամ այնպիսի նույնքեր ներդրումային իրավիճակ, որը համադրելի լինի օրինակ Ֆրանսիայի եւ Հայաստանի պարագայում, եւ այն հարվածը, որը կարող է հասցնել մեր առանց այդ էլ բավական խնդրահարույց վիճակում գտնվող ներդրումային ավճությանը, կարծում եմ համեմատելի չէ այդ կարգի զարգացած եւ մեծ տնտեսություններ ունեցող երկրների համար։ Սա եթե ընդհանուր ամփոփ է տնտեսական բնույթի խնդիրները, բայց այստեղ մենք ունենք նաեւ քաղաքական, մաքուր քաղաքական բնույթի խնդիրներ, մասնավորապես կոռուպցիայի դեմ պայքարի տրամաբանության ներքո, հա՞։ Հասկանալի է, որ կոռուպցիայի դեմ պայքարը պետք է իրականացվի ոչ առաջին հերթին եւ ոչ բացառապես տնտեսական գործիքակազմի, ֆինանսական կամ տնտեսական գործիքակազմի կիրառմամբ։ Այստեղ կարծում եմ առաջնային քայլերից եւ նախապայմաններից է անկախ դատական իշխանությունը եւ դատական իշխանության նկատմամբ որևէ ճնշման բացառումը։ Հարց է առաջանում, մենք այսօր այդ տեսանկյունից ինչ կարգի խնդիրներ ունենք, արդյոք իրապես գործող անկախ դատական համակարգ եւ բացառված են արդյոք որևէ տեսակի ճնշումները։ Կոռուպցիայի դեմ պայքարի կարևոր նախադրյալը դա քաղաքական ցանկացած հետապնդումների բացառումն է։ Ինչ իրավիճակ ունենք այսօր, գոնե վերջին 2.5-3 տարիների ընթացքում, կարծում եմ յուրաքանչյուրս կարող ենք, հա, մեր օբյեկտիվ գնահատականը տալ։ Այսինքն, սրանք, որոնք ըստ էության նաև քաղաքական մշակույթի տարեր են, եթե մեզ մոտ Հայաստանում, Հայաստանի այսօրվա իշխանության պարագայում չառաջացնեին խնդիրներ, ապա կարող ենք ասել, որ այդ համատեքստում ներդրվող գործիքակազմը գուցե խնդրահարույց չլինի, այսինքն բանկային հաշիվների կենտրոնացված ռեստրը ինքն իրենով որպես առանձին գործիք խնդրահարույց չլինի, բայց քանի որ մենք ունենք այն, ինչ ունենք, իրականությունը այլ է, բնականաբար այստեղից առաջանում են մի շարք հարցադրումներ։ Մասնավորապես այս նոր գործիքի ներդրումը, սա պայքար է կոռուպցիայի դեմ, թե հերթական դասակարգային բաժանումը հանրության, այսինքն ավելի ունևորներ եւ չունևորներ հերթական բաժանարար գծերի սահմանումը։ Սա կոռուպցիայի դեմ պայքարի համար իրականացվող ներդրվող գործիքակազմ է, թե քաղաքական հետապնդումների համար նոր փուլ։ Այսինքն այս տեսանկյունից այս տրամաբանությամբ ներքո հարցադրումներ են առաջացնում, որոնք թույլ չեն տալիս օբյեկտիվորեն գնահատել այն գործիքը, որը ներկայացվում է իբրև թե կոռուպցիայի դեմ պայքարի համար նախատեսվող նոր գործիքակազմ։ Սա կարող է առաջացնել կապիտալի դուրսբերում։ Անշուշտ դրա մասին խոսեցինք, այո, սա կարող, սա ընդհանրապես առևտրային բանկերի համար լրացուցիչ խնդիր է, քանի որ այսօր արդեն իսկ բազմաթիվ այլ գործոններով մաքուր տնտեսական քաղաքական անկայունություն կա վատ պայման, վատ իրավիճակ, որ կապիտալի արտահոսքի խնդիր ունենք, կապիտալի արտահոսքի գործընթաց արդեն ունենք 2020 թվականից սկսած, այո, արդեն կորոնավիրուսի խնդիրներից, պատերազմի խնդիրներից փոխ, այսինքն սա լրացուցիչ, այո, կարող է ստեղծել նախապայման կապիտալի արտահոսքի համար առևտրային բանկերի, հայաստանյան առևտրային բանկերի նկատմամբ անվստահության մեծացման համար, եւ որ ամենակարևորն է թերևս այս ամենում օտարերկրյա ներդրումների ներգրավման, ոչ մի ներդրող, կարծում եմ, պատրաստ չէ մեծ գումարներ ներդնել այն պարագայում, երբ որ այդ գումարների մասին թեկուս եւ ներկայացված այն ինչ որ ներկայացվում է, դա դրվելու է որոշակի վերահսկողության ներքո պետական մարմնի կողմից։ Իսկ այս պարագայում ապագային միտված հարց, կա հնարավորություն օրենսդրական լծակներով կամ առհասարակ պրակտիկայում նման բան եղել է, թե ոչ, եթե որոշում է կայացվում ոչ բարենպաստ, այն հնարավոր է հետ շրջել, այսինքն բեկանելի է, թե եթե նման որոշում կայացվեց, ապագա իշխանությունները ստիպված են լինելու աշխատել հենց այս պայմաններով, թե կարող են
Իրականում տեսեք, որևէ նախադեպ այս պահին չեմ կարող ներկայացնել, կա թե ոչ, բայց կարծում եմ, որ օրենսդրորեն հնարավոր է որոշակի փոփոխություններ իրականացնել, շտկումներ մտցնել, գուցե եւ չեղարկել նախորդ իշխանության ընդունած որոշումները եւ այլն։ Բայց եթե վերաբերում է կոնկրետ այս գործիքակազմին, ապա այստեղ, ինչպես նշեցինք, խնդիրը ոչ թե բուն գործիքակազմն է իր տեսակով եւ իր էությամբ, այլ այն հարակից, այո, հարակից միջավայրը, որը ստեղծվել է, այն քաղաքական կանությունը, որի համար այս գործիքակազմը ներդրվում է, մասնավորապես հակակոռուպցիոն քաղաքականությունը եւ դրա իրականացման այն իրականությունը, որն ունենք այսօր։ Այսինքն բավական է համադրելի գործոնները շտկվեն եւ այս փոփոխությունը կարող է եւ մնալ եւ անգամ լինել արդյունավետ։ Կարծում եմ, այո, սա կարող ենք համեմատել հերթական այնպիսի գործընթացների հետ, երբ գործընթացը ինքնին վատը չէ եւ կարող է ունենալ բավական մեծ արդյունավետություն, եթե ժամանակավրեպ չլինի եւ այդ համադրելի գործընթացների հետ որևէ բախում չունենա։ Որպես օրինակ, հիշենք գույքահարկի բարեփոխումների փոփոխությունները, որոնք մտցվեցին, որը հանգեցրեց գույքահարկի երբեմն անգամներով բարձրացման։ Այսինքն այն ժամանակ դեռ քննարկում ենք, որ այո, սա գործընթաց թե որին վաղ թե ուշ պետք է գնալ հաշվի առնելով մեզ մոտ գույքահարկի բավական ցածր մակարդակը եւ շեմը, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ դա իրականացվեց բավական լուրջ քնթահարույց տարում 2020 թվականին, երբ ամբողջ աշխարհում պետական ինստիտուտները հակառակ գործողություն են, հա, իրականացնում, օժանդակում են սեփական հանրությանը, մեզ մոտ գնաց լրիվ հակառակ գործընթաց։ Այսինքն այս դեպքում էլ մենք բուն գործիքակազմը եւ իրականացվող գործողությունը առանձին վերծված այլ հավասար պայմաններում, այսպես ասած, գուցե օբյեկտիվ է եւ դատությունների ոչ այնքան մեծ սպեկտր է առաջացնում, որքան որ այն իրավիճակում եւ այն միջավայրում, որ ներկայացվում է այսօր այս իշխանության օրոք։ Շնորհակալ եմ այս նորությունը մեր հանրությանը ներկայացնելու համար եւ կարծում եմ, որ արձագանքներ դեռ առաջիկայում մենք նոր կստանանք, այսինքն իրական սեկտորը տնտեսական ինչպես դրանք արձագանքի եւ ինչ փոփոխություններ իդա կհանգեցնի, դա առանձին վերլուծության թեմա է, մեզ պետք է որոշակի ժամանակ դա հասկանալու համար, անշուշտ ապագայում կանդրադառնանք դրա հետևանքներին։ Հարգելի հեռուստադիտողներ, տնտեսական գլխավոր եւ ամենահետաքրքիր նորությունը եւ վերլուծությունը ներկայացրեց հայացք վերլուծական կենտրոնի փորձագետ տնտեսագետ Լիլա Ամերխանյանը։